Ժողովի հարգարժան փոխխոսնակներ, հարգարժան պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, հարկային օրենսգրքում սույն փոփոխությունների իմաստը հետևյալն է, ևս 1 տարով հետաձգել ավելացված արժեքի հարկի ազատման արտոնությունը այն քաղաքացիների համար, այն ֆիզիկական իրավաբանական անձանց համար, ովքեր որ էլեկտրական շարժիչով մեքենաներ են ներմուծում, մեկ բացառությամբ, բացառությունը հետևյալն է, մենք առաջարկում ենք այս նոր կարգավորումը կիրառել 2023 թվականի դեկտեմբերի 31-ից հետո թողարկված, այսինքն 2024, 2025 եւ 2026 թվականի արտադրության, որտեղ 26 թվականին է գործելու արտադրության մեքենաների համար։ Ներկայացնեմ նաեւ խանգարում եք ինձ։ Շնորհակալություն։ Եվ ուզում եմ ներկայացնեմ նաև որոշակի վիճակագրություն, մասնավորապես Հայաստանը 2022 թվականին ունեցել է 22, 23, 24 թվականներին ունեցել է ոչ միայն ավելացված արժեքի հարկի արտոնություն, այլև նաև մաքսատուրքից ազատման արտոնություն քվոտայի շրջանակում 22 թվականին 7000, 23, 24 թվականներին եւ 25 թվականներին 8000-ական միավոր եւ պետք է նշենք, որ 23 թվականին ներմուծման ծավալը մեքենաների կազմել է 9635 միավոր, 22 թվականի համեմատ այս ցուցանիշը աճել է 75%-ով, 24 թվականի ներմուծման ծավալը կազմել է 11793 միավոր, ինչը 23 թվականի համեմատ աճել է արդեն 22%-ով, եւ նշեմ, որ համացան համար նշեմ, որ 19 թվականի համեմատ 24 թվականին 17.6 անգամ ավելի շատ էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներ եւ նմանատիպ ուրեմն էլեկտրական շարժիչով փոխադրամիջոցներ են ներմուծվել Հայաստանի Հանրապետություն, մասնավորապես նոյեմբերի 19-ի վիճակագրությունը իմ ձեռքի տակ կա, նոյեմբերի 19-ի դրությամբ արդեն 25 թվականի վիճակագրությունը ասեմ, ուրեմն Հայաստանը եկել 16381 միավոր ավտոմեքենա, 7 միավոր ավտոբուս եւ 2479 միավոր մոտոցիկլետ կամ մոպեդ, այսինքն մենք ուրեմն փաստացի արդեն 19000 ավտոմեքենա ենք այս տրանսպորտային միջոցը այս տարի Հայաստան եկել, ինչը նախորդ տարվա համեմատ բավականին շատ է եւ հետեւաբար կարող ենք ակնկալել մինչեւ տարեվերջ, որ կկրկնապատկվի նախորդ տարվա նկատմամբ ուրեմն նախորդ տարվա ներմուծման ցուցանիշը։ Ինչու համար է սա կարեւոր եւ ինչի է կառավարությունը այս քաղաքականությունը կարևորում ենք հետեւյալ պատճառներով նախագծի ընդունմամբ նպաստավոր պայմաններ կստեղծվեն երկրում էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների ձեռքբերումը ու շահագործումը խթանելու համար, ինչպես նաև կանաչ տնտեսության նպատակներին հասնելու համար, արտոնության կիրառումը ամբողջովին կառավարության քաղաքականությանը համահունչ է, մենք վերջերս ընդունել ենք կանաչ տաքսոնոմիան, մենք ընդունել ենք կանաչ եւ կայուն տնտեսության ռազմավարական ծրագիրը այս տարվա ընթացքում եւ այս ամբողջ քաղաքականությունը հետ ինքը համահունչ է եւ արտոնության կիրառումը կնպաստի նաեւ շահագործման համար անհրաժեշտ ենթակառուցվածքների զարգացմանը, այդ ոլորտում լրացուցիչ ներդրումների ներգրավմանը, նոր աշխատատեղերի ստեղծմանը, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ավտոպարկի թարմացմանը եւ էներգետիկ անվտանգությանը։ Նշեմ նաև, որ բացի տնտեսական եւ տեխնոլոգիական օգուտներից նախագիծը ունի նաև բնապահպանական կարևորություն, այն ուղղակիորեն բխում է կառավարության 21 թվականի ապրիլի 22-ին ընդունված Փարիզյան համաձայնագրի ներքո Հայաստանի Հանրապետության 21-30 թվականների ազգային մակարդակով սահմանված գործողությունները հաստատելու մասին որոշմամբ ամրագրված Հայաստանի Հանրապետության պարտավորություններից, որի շրջանակներում մենք պարտավորվել ենք մինչև 2030 թվականը Հայաստանում արտադրվող ջերմոցային գազերի քանակը 1990 թվականին արտադրվողի համեմատ 40%-ով կրճատել։ Այս ուղղությամբ քայլերը նույնպես բնականաբար այս գործողությունը կնպաստի։ Սա երկրի էներգետիկ անվտանգության համար կարևոր նշանակություն ունի եւ կարևոր է, որպեսզի նաեւ զուգահեռ քաղաքականությունների հետ իրեն համադրենք, սա կլրացնի եւ կարծում ենք, որ
էական դրական նշանակություն կունենա։ Թերևս այսքանը, եթե հարցեր կան, մնացած հարցերին կպատասխանեմ, մնացած ժամանակը օգտագործեմ հարցերը պատասխանելու։ Համեցեք հարցեր։ Արման Եղոյան։ Շնորհակալություն, պարոն Պապյան, ես հիշում եմ, որ անցած տարի մենք այս քվոտայի մեջ առանձին ենթաքվոտաներ էինք սահմանել դիլերների համար եւ անհատ քաղաքացիների համար։ Խնդրում եմ ասեք, այս տարի էլ կա նման քվոտա, թե չէ, ենթաքվոտա, թե չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Եղոյան, հարցի համար։ Այսօրվա դրությամբ կարող եմ ասել, որ քվոտա չկա։ Այսինքն դեկտեմբերի 2-ն է այսօր։ Դեկտեմբերի 2-ի դրությամբ կարող ենք ասել, որ քվոտա մենք չունենք։ Եթե լինի այդպիսի քվոտա, մենք դրա մասին կհայտարարենք, այս պահին չկա։ Նախորդ տարի այո ունեցել ենք 8000 մեքենայի համար քվոտա, ես ձեր թույլտվությամբ վիճակագրություն ներկայացնեմ, այնտեղ 5000-ը ֆիզիկական անձանց էինք տրամադրել, 3000-ը դիլերներին, եթե արձագանքեք կարևոր մի հատ տեղեկատվություն կտամ այս մասով։ Համեցեք արձագանք։ Շնորհակալություն, ուղղակի Միացեք, պարոն Եղոյան։ Շնորհակալություն, ուղղակի իմ հորդորը կլիներ, որ այս տարի մենք ավելի շատ քվոտա տայինք քաղաքացիներին, անհատ քաղաքացիներին, որովհետև շատ ենք լսում նաև, որ այդ անհատ քաղաքացիների քվոտայի մեջ այս կամ այն ճանապարհով, օրինական ճանապարհով, բայց խախտելով քվոտայի տրամաբանությունը, նաև դիլերներն են ներկրում, այնպես որ այդ բալանսը վերականգնելու համար կարծում եմ մի քիչ ավելի պետքա թեքենք դեպի անհատ քաղաքացիների կողմը, որ իրապես բալանս լինի։ Շնորհակալություն։ Պարոն Եղոյան, տեսեք, սա ավելացված արժեքի հարկի արտոնության մասին է։ Ձեր ասած քվոտան մաքսատուրքի մասին է։ 25 թվականին 8000 մեքենա ազատվել է կամ կազատվի եւ ավելացված արժեքի հարկից եւ մաքսատուրքից։ Մնացած մեքենաները ազատվել են կամ կազատվեն դեռ 25 թվականին միայն ավելացված արժեքի հարկից։ Հիմա եթե այս օրենքը ընդունենք, 26-ին էլ կազատվեն իրենք նորից ավելացված արժեքի հարկից։ Մաքսատուրքը առանձին թեմա է, որը կլինի քվոտա, դրա մասին կասենք, չի լինի քվոտա, ուրեմն չի լինի։ Ինչ վերաբերվում է ձեր ասած հարցին, այդ ուսումնասիրությունը մենք արել ենք եւ այդպիսի ռիսկային քանակության մեքենա, որոնք որ հնարավոր է, որ այդպես են լինեին, ընդհանրապես 2 թե 3 տասնյակ են եղել իրականում, այն էլ չի ապացուցվել, ուղղակի ռիսկ եղել է, որ կարող են այս 27 կամ 32 մեքենան այդպես լիներ, բայց չի ապացուցվել, որ այդպես է։ Եթե անգամ կա ինքը այդքան փոքր է եղել, որովհետև բոլոր վիճակագրությունները դա ապացուցել են։ Արուսակ Մանավազյան։ Պարոն Պապյան, իհարկե ողջունելի է այս նախագիծը, բայց ինձ դիմել է քաղաքացի հետևյալ հարցով, ես նախագծում չհանդիպեցի նաև բեռնատար տրանսպորտային միջոցների հետ կապված էլեկտրոնային բեռնատար միջոցների ներառումը նախագծում արդյոք հնարավոր է թե ոչ, որովհետև իրականում էլեկտրական բեռնատարների խթանումը կնվազեցնի նաև արտանետումները, վառելիքը եւ իհարկե տեղական բիզնեսի մրցունակությունը։ Հիմա պատրաստ ենք արդյոք կառավարությունում այս փոփոխությունը անել եւ ներառել էլեկտրական բեռնատարները։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Մանավազյան։ Ազգային ժողովի պատգամավոր Տիկին Լուսինե Բադալյանը այդպիսի առաջարկով պաշտոնապես ուրեմն հանդես է եկել։ Մենք ես ընդունել եմ այդ առաջարկը հանձնաժողովի քննարկման ժամանակ եւ պայմանավորվել ենք, որ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում ֆորմալ կընդունենք եւ երկրորդ ընթերցմանը արդեն այդ կոդերը եւս ներառված կներկայացնենք ձեր դատին։ Ունեք արձագանք, համեց։ Եվ մեկ մտահոգություն, որ ինձ դիմել են նորից այս հարցով, եթե օրինակ 23 թվականի դեկտեմբերի արտադրությանը մեքենան միևնույն է չի մտնում այս նախագծով, ճիշտ եմ չհասկացել։ Այս պահի ձևակերպմամբ հենց այդպես ենք ձևակերպել, որովհետև
շատ առանցքային նշանակություն ունի մեզ համար այն հանգամանք, այսինքն տարեթիվը ինքը կարելի է, չգիտեմ, քննարկել, բայց շատ կարևոր նշանակություն ունի այն հանգամանքը, որ մեր երկիրը չդառնա այնպիսի մի միջավայր, որտեղ 3 տարի հետո այդ մեքենաների մարտկոցները չիմանանք ինչ անենք։ Իսկ նախորդ կարգավորումներով ցավոք սրտի վիճակագրությունը մեզ ցույց է տվել, որ շատ են գալիս օրինակ 17, 18, 19 թվականների մեքենաներ, որոնք 2, 3, 4 տարի հետո ամենայն հավանականությամբ, այսինքն գործարանը ասում է, որ 10 տարի օրինակ հետո ինքը կարող է արդեն այդ խնդիրը ունենալ։ Հիմա եթե 8 անցել է, գործարանն էլ ասում է 2 տարի հետո այդ խնդիրը կարող է ունենալ։ Ես կարծում եմ, որ այդպիսի մեքենաներ, որոնք որ 2 կամ 3 տարի հետո կարող են այդպիսի խնդիր ունենալ, մենք նպատակադրումը դրա այդքան էլ լավ չի, եթե մենք ազատում ենք ավելացված արժեքի հարկից այդ մեքենաների, սա մեկ, եւ կարճ ուղակի ամփոփեմ, այդ ա եղել պատճառը եւ հետո մենք դա չգիտենք, չէ, ինչ անենք, ինչ որտեղ պետք է օգտագործենք, այսինքն մենք հիմա նաեւ մտածում ենք այդ ուղղությամբ վերամշակվող գործարաններ եւ այլն, այդ հարցը դեռ կա։ Արթուր Խաչատրյան։ Պարոն, մի քանի հարց ունեմ։ Առաջինը հավանաբար պարոն Եղվանի հարցի շարունակությունն է, ովքեր են ներմուծողները, որովհետև որոշ լուրերի համաձայն մի քանի խոշոր ներմուծողը ներմուծել են սկզբից եւ քվոտան փակել է, այսինքն կա որոշակի բաշխում 5000, ասկն 3000 մեքենա բերել են Պողոս Պետրոսը, Մարտիրոսը, Կիրակոսը, 4000 Վաչագանը եւ ինչ է կա այդ բաշխումը թե ոչ։ Երկրորդ խնդիրը ձիաուժի հաշվարկի մասին է վերաբերում, որովհետև էլի լսել են բողոքներ, որ տարբեր մարդիկ նույն մեքենայի համար տարբեր հարգույքարկ են վճարում, որովհետև նույն մեքենան է, նույն շարժիչն է, բայց տարբեր ձիաուժերա ներկայացված։ Եվ երրորդ հարցը անկեղծ ասած չհասկացա էներգետիկ անվտանգության հետ կապված, որովհետև այո, քիչ գազով աշխատող մեքենա լինի, քիչ գազ կներմուծենք, քիչ կախվածություն կունենանք, բայց այդ մարտկոցները, մարտկոց եմ ասում, աղբյուրը, որից էլեկտրամեքենաները հոսանք լիցքավորվում են, միևնույնն է գազից են ստանում առաջնային էներգիան։ Շատ լավ, շնորհակալություն։ Առաջին մասով ես մի անգամ վիճակագրություն ազգային ժողովում ներկայացրել եմ այս տարվա մեջ։ Հիմա այս պահին եթե իմանայի այդ հարցը նորից կհնչեր այդ վիճակագրությունը կպատրաստեի, հաջորդիվ կներկայացնենք երկրորդ ընթերցման ժամանակ, եկեք պայմանավորվենք նաև տվյալները թարմաստեն, բայց այդ տվյալները ես ասեմ ինչ էր։ Այնտեղ մենք ունենք այսպիսի կետ, ասում ենք, եթե ինքը ունի ուրեմն այդ որ պաշտոնական ներմուծող է, պաշտոնական դիլեր է, ասում է եթե ինքը պաշտոնական դիլեր է եւ այլն։ Երբ որ այդ պաշտոնական դիլերը բանը հանում էինք, տակը մնում էր մի քանի տասնյակ մեքենա։ Այսինքն իրականում այդ խնդիրը չկար, օրենքով մնացածը կարգավորված էր։ Սա մեկ։ Երկրորդ հարցը հետեւյալն է, քանի որ ձեր հարցադրումը ունի նաեւ ինչ որ տրամաբանական շարունակություն պարոն Եղոյանի հետ, ես հիմա այստեղ մի բան ասեմ։ Հնարավոր է, որ այս 3000 քվոտան չօգտագործեն մեր դիլերները եւ ասենք օրինակ 200 մեքենա մնա։ Այդ պատճառով էկոնոմիկայի նախարարությունը արդեն նախագիծ է շրջանառել, որ դեկտեմբերի 31-ի դրությամբ, եթե օրինակ պայմանական 256 մեքենա մնացել է, 5001-րդը, 5200-րդը, մինչև 5252-րդը հերթականությամբ նայելու ենք եւ այդ մարդկանց վճարած մաքսատուրքը հետ ենք տալու։ Էական չի, մեքենան թանկ է, էժան է, թիվը եւ այլն։ Հերթականության տրամաբանությամբ տալու ենք։ Պապան, հարցս վերաբերում է ոչ թե դիլերները բերել են այն քվոտայի հաշվին, որը ֆիզիկական անձանց են նախատեսված, դա պատասխանեցիք, այլ է դիլերների մեջ կա մի խոշոր դիլեր, 2 խոշոր 3, որոնք ասկն շուկայի 80%-ը իրանք են բերել, թե տասնյակ հարյուրավոր դիլերներ են եւ մոտավորապես հավասար բաշխում են։ Եվ նաեւ չգիտեմ, եթե ժամանակը երեքի են մյուս հարցերն էլ Շատ լավ։
Ոչ 100, ես ասեմ, ոչ մի քանիս են, ոչ էլ 100-ավոր են։ Հստակ թիվը հաջորդ անգամ կներկայացնեմ, տարբեր ընկերություններ են։ Հետո այդ ընկերություններն էլ են շատ հաճախ բերում վիզանձանց համար։ Օրինակ մարդ կա, ինքը գնում է իր համար, պատվիրում է առնում է, մարդ կա գնում է ասում է, ես այդ դրանից չեմ հասկանում, դուք ընկերություն եք, ձեր գումարը, եղել ձեր միջնորդավճարը, խնդրում եմ իմ համար մեքենա պատվիրեք։ Ես ուզում եմ ենթադրենք չինական 2024 թվականի ամենագնաց։ Իր համար պատվիրում են, այսինքն էլի մեր քաղաքացիներն են դրանից օգտվում։ Ենթադրաբար ինչ որ ծառայության վճարի դիմաց։ Իսկ ինչ վերաբերվում է այն հարցին, առաջին հարցին։ Տեսեք, այստեղ մի կարևոր բան կա, որ շատ կարևոր է։ Այսօր մենք ունենք արևային էներգետիկայի ավելցուկ ցերեկային ժամերին։ Եվ իմ կարծիքով պետք է մեր քաղաքականությունները այնպես անենք, որ ցերեկային էներգիան այսօր հակառակն է։ Մենք ցերեկը ունենք էժան էներգիա, գիշերը թանկ, բայց գիշերվա էներգիան ավելի էժան է, քան ցերեկվանը։ Այնպես պետք է մենք անենք, որ ցերեկը շատ սպառում տեղի ունենա էներգիայի, այդ թվում նաև այդ եղանակով, եւ դա քաղաքականությունների հարց կա։ Շնորհակալություն։ Ժամանակ Ղազարյան, հաջորդ ելույթի համար։ Շնորհակալ եմ շատ, պարոն Պապոյան։ Հարցի համար ներողություն համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Պապոյան, մի քանի հստակեցնող հարց ամեն դեպքում մեր քաղաքացիների համար, քանի որ այս նախագծով այս նախագծի ընդունմանը բավականին շատ քաղաքացիներ են սպասում։ Ուրեմն մաքսատուրքի վերաբերյալ ձեր պատասխանից կարելի է ենթադրել, որ մաքսատուրքից ազատման նաև քվոտա հնարավոր է նաև սպասել, որ մինչև գոնե տարվա վերջ, որովհետև ոնց հասկանում եմ, դեռ վերջնական պատասխան չունեք։ Ես ուզում եմ հասկանալ ինչ գործոններից է կախված արդյոք մաքսատուրքը կլինի թե չի լինի, այս տարի քվոտան կսահմանվի թե ոչ, ինչ գործոններից է կախված եւ երկրորդ հարցս տեսեք քաղաքացիները նաեւ ավելացված արժեքի հարկի վերաբերյալ մենք այս տարի սահմանել ենք 2023 թվականից ավելի թարմ մեքենաների համար, բայց մինչ այդ ոնց որ մենք դա չենք սահմանել եւ արդեն կան բազմաթիվ քաղաքացիներ, որոնք արդեն գնել են մեքենա եւ սպասում են օրենքը ընդունվի եւ ներկրեն։ Այս առումով մենք գիտենք գոնե ինչքան մեքենա կա արդեն գնված։ Դա։ Եկեք նախ արձանագրենք հետևից կամ, որ կարող է օրենքը չլիներ։ Ավելին կարող է ազգային ժողովը ասի, չէ, ես չեմ ուզում օրինակ ավելացված արժեքի հարկի արտոնություն տալ, էական չի թվականից։ Հետևաբար այն մարդիկ, ովքեր որ 26 թվականի տրամաբանությամբ են բերել, իրենք արդեն իրանց այդ հարցադրումը այդքանով լեգիտիմ չի, որովհետև օրենքը վերաբերվել է մինչև 25 թվականի դեկտեմբերի 31-ին։ Իսկ ով է ասել, որ 26 թվականի համար կառավարությունը այս նախագծով գալու էր, կամ ով է ասել, որ դեռ ազգային ժողովը համաձայնություն է տալու այս նախագծին։ Այսինքն, այս մասով ես կարծում եմ, որ բողոքի լեգիտիմությունը ամեն ինչ քննարկելի է, այդ թվում մեր սիրելի քաղաքացիների այդ բողոքը եւ վիճակագրությունը կնայենք, բայց այդտեղ կարծում եմ, որ դիտարկումը դա է։ Ինչ վերաբերվում է առաջին հարցի այն մասին, թե հա ԵԱՏՄ-ում ինչ գործոններ, դա գործոնը հետևյալն է, ԵԱՏՄ-ը որպեսզի որևէ բան դու փոխես, պետք է լինի բոլոր երկրների կոնսենսուս, այսինքն մեկ երկիր եթե անգամ որևէ բանի չի համաձայնվում, այդ որոշումը տեղի չի ունենում։ Նախորդիվ պայմանավորվածությունը եղել է, որ ըստ էության 24 թվականը ԵԱՏՄ երկրների համար այդ մասով վերջին տարին է եղել, բայց բոլոր որոշումներն էլ քննարկելի են, ինչպես մեր հայտարարությունները այսօրվա, այդ նաև ԵԱՏՄ-ի, հետևաբար քանի դեռ կա ժամանակ աշխատանքի, ես կարող եմ ասել, որ այս պահին չունենք քվոտա, այլ բան չեմ կարող ասել։ Համեցեք, չունեք արձագանք։ Էդվարդ Աղաջանյան։ Շնորհակալություն։ Պարոն Պապոյան, մենք արդեն տևական ժամանակի ամեն տարի ազգային ժողովում քննարկում ենք այս հարցը եւ ըստ էության մեր որոշումները կայացնում ենք մեկ տարվա կտրվածքով, կլինի դա քվոտաների հետ կապված թե ԱՀ-ի։ Իմ հարցը հետեւյալն է, ընդհանրապես կառավարությունը թե ձեր նախարարությունը, թե նաև շրջակա միջավայրի նախարարությունը իր մասով արդյոք ունենք երկարաժամկետ տեսլական, ուր ենք գնում մենք ընդհանրապես այս հարցի վերաբերյալ եւ միգուցե ավելի ճիշտ է երկարաժամկետ որոշում կայացնել, որպեսզի ամեն տարի մենք ազգային ժողովում այս հարցը չքննարկենք եւ նաեւ դրանով իսկ
բարձրացնենք կանխատեսելիությունը մեր քաղաքացիների համար իրենց որոշումների կայացման համատեքստում, այդ թվում ավտոմեքենաների գնելու եւ տեսեք հարց է բարձրացվում ավտոմեքենաների թողարկման տարեթվի հետ կապված։ Մի խոսքով, սրանք բոլորը հարցեր են, որոնք մեր քաղաքացիներին ավելի բարձր կանխատեսելիություն կհաղորդեին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Աղաջանյան հարցի համար։ Այս տարի էկոնոմիկայի նախարարությունը առաջարկով կառավարությունը ընդունել է կանաչ եւ կայուն տնտեսության ռազմավարական ծրագիրը, եւ ռազմավարական ծրագրում ամրագրված է, որ մենք 2030 թվականին պետք է նվազագույնը ունենանք 100,000 էլեկտրոմոբիլ։ Այս 100,000 2030-ին սա մեր ռազմավարական տեսլականի մասին։ Ես կարծում եմ, որ մենք վստահաբար կունենանք։ Հիմա մոտավորապես 30 քանի 40,000-ից աճ է։ Նա, հիմա տեսեք, դուք լավ հարց եք բարձրացնում ու ասեմ ձեզ, այս նախագիծը, որ նախարարությունը առաջադրել էր, սկզբից 3 տարվա համար էինք առաջարկել, հետո 2 տարվա եւ վերջում դարով 1-ը, ինչն է պատճառը, որովհետեւ մեր միջազգային գործընկերները, շատ ուղիղ ասեմ, արժույթի միջազգային հիմնադրամը շատ զգայուն է ավելացված արժեքի հարկի, ընդհանրապես հարկաբյուջետային քաղաքականության մեջ տարբեր տեսակի փոփոխություններ անելու նկատմամբ շատ զգայուն է, դուք դա շատ լավ գիտեք եւ ուղղակի նաեւ իրենց շատ այսպես ասած հորդորն է եղել շատ, որ անպայման 1 տարուց ավել չանենք, որովհետև դա իրենց տեսանկյունից խնդրահարույց է եղել։ Արձագանք։ Շնորհակալ եմ, իսկ մեր միջազգային գործընկերները գիտեն, որ հաջորդ տարի մենք ընդունելու ենք նույն նախագիծը, հետո հաջորդ տարի եւս մեկ անգամ, չէ, սա կարևոր հարց է, որովհետև միգուցե եթե իմանան, որ հաջորդ տարիներին եւս նախատեսվում է այս նախագիծը ընդունել, միգուցե իրենց դիրքորոշումը փոխվի հարցի վերաբերյալ։ Մեր միջազգային գործընկերները իմ հետ հանդիպմանը հույս ունեին, որ այս նախագիծը չենք բերի։ Պարոն Պապոյան, ես վարողի իրավունքով մի արտահերթ հարց տամ, վերաբերվում է բեռնատար մեքենաներին, էլեկտրոմոբիլներին, կուզենամ հասկանալ արդյոք մենք այս օրենքի քննարկման շրջանակում դրան անդրադարձ կատարում ենք թե չէ եւ ձեր կարծիքը դրա մասին։ Շնորհակալություն։ Պարոն Աշակյան, ինչպես նշեցի, Տիկին Բադալյանը առաջարկ է ներկայացրել եւ ես ընդունել եմ առաջարկը, հանրաժողովի նիստում պայմանավորվել ենք առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում այդ կոդերը, որոնք վերաբերվում են բեռնատար մեքենաներին, դրանք ավելացնենք։ Շնորհակալություն, պարոն Պապյան, ուշադիր չէ եղել, նաեւ ես էի ձեզ գրավոր դիմել, երբ որ կառավարության նիստին քննարկում էր իրականացում եւ ձեզանից պատասխան էի ստացել, որ